շուրջ 30 000 մայրեր հնարավորություն կունենան ստանալ մայրության նպաստ։ Կառավարության հաստատած ժամանակավոր անաշխատունակության նպաստների և պետական նպաստների մասին օրենքներում փոփոխությունների նախագծով իջեցվում է աշխատող մայրերի նպաստը, դրա հաշվին բարձրացվում գործազուրկներինը։ Ինչ հակասություններ ունի այս նախագիծը։ 2014 թվականի հուլիսի 4-ից ընդունվեց վարչական իրավախախտումների վերաբերյալ ՀՀ օրենսգրքում լրացումներ և փոփոխություններ կատարելու մասին օրենքը։ Այս օրենքով ճանապարհատրանսպորտային երթևեկության խախտումների համար նախատեսվեցին ավելի բարենպաստ պայմաններ։ Ներկայումս վարորդները բախվել են այլ խնդրի։ Կառավարության հաստատած ժամանակավոր անաշխատունակության նպաստների և պետական նպաստների մասին օրենքներում փոփոխությունների նախագիծը թարմացնում է հին վերքերը։ Ասեմ, այս խնդրին ես ծանոթ եմ դեռևս 2010 թվականից, երբ որ նախաձեռնվեց օրենքի ընդունումը և ընդունվեց օրենքը։ Այն ժամանակ օրենքը թեև ընդունվել էր, մայրանել ցանկացողների մասով փոփոխվեց։ Մի քանի տարի հետո կրկին դեժավյու, նորից նույն նախագիծը մի քիչ այլ տարբերակով։ Փաստաբանը անընդունելի է համարում նախագծի գաղափարը, ըստ որի գործազուրկ մայրերը նպաստ կստանան աշխատողների հաշվին, իսկ նպաստի իրավունքը երկուսի փոխարեն կդառնա 1 տարի։ Երբ որ անձը աշխատում է, ինքը սոց վճարներ է վճարում կամ եկամտային հարկ է այսօր դա կոչվում, վճարումներ կատարում է։ Եվ երբ որ նա աշխատանքի է գնում այսօր ու հղի անում է, միշտ ծննդաբերության 70 օր և հետ ծննդաբերության 70 օր նա իր աշխատավարձի չափով փոխատուցում ստանալու իրավունք ունի։ Իդեպ սահմանադրությամբ է սահմանված 35 հոդվածով, որ հղի անալու դեպքում մայրը արձակուրդի իրավունք ունի վճարովի։ Եթե վճարովի արձակուրդ է, դա չի կարող աշխատավարձից պակաս լինել։ Այսինքն պետությունը դա ապահովելու պարտականություն ունի։ Սոցիալական ապահովության պետական ծառայության պետի առաջին տեղակալ Սմբատ Սայյանի խոսքերով ներկայացվող նախագծով նախատեսում են լայնել հղիության և ծննդաբերության նպաստ ստացող կանանց շրջանակը։ Ներկայումս տարեկան հարաբերությունում ծնվում է շուրջ 43,000 երեխա և նրանցից շուրջ 14,000-ի կապակցությամբ նշանակում և վճարում է հղիության ծննդաբերության նպաստ, այսինքն շուրջ 30,000 հոգի ևս կօգտվեն վերնշված նպաստի իրավունքից։ Ծառայությունը վերլուծել է ու եզրահանգել գործող համակարգի պարագայում ծախսերը շատանալու են։ Եթե նկատի ունենք 2016 թվականի նվազագույն ամսական աշխատավարձի կանխատեսվող չափը, անվանական շուրջ 80,000 դրամ, ուրեմն ապա 2016 թվականին չաշխատող կնոջը տվող հղիության և ծննդաբերության նպաստի չափը կկազմի 365,000 դրամ, արդյունքում պետական բյուջեի ուրեմն ծախսերը կավելանան շուրջ 11 միլիարդ դրամով։ Բազմաթիվ գործեր դատարաններում և չլուծված վեճեր։ Այս ամենը ծագեց հուլիս ամսից հետո, երբ ընդունվեց ճանապարհատրանսպորտային երթևեկության կանոնները խախտող վարորդների համար առավել մեղմ դժեր սահմանող օրենքը։ Նոր օրենքը գործեց, սակայն այն այդպես էլ չկիրառվեց մինչ այդ ծագած իրավահարաբերությունների նկատմամբ։ Կիրառվում է նախկին օրենքը, որը ավելի վատար է, ավելի ծանր է։ Բնականաբար արդարացի շատ քաղաքացիներ դիմեցին ճանապարհային ոստիկանությանը, ասեցին խնդրելով, որպիսի ուրեմն արդեն կիրառվի իրենց նկատմամբ ոչ թե նախկին օրենքը, որը որ նախատեսում էր ավելի խիստ պատիժ տվյալ ցանցանքի համար, այլ նախատեսում էր ավելի մեղ պատիժ։ Սակայն ճանապարհային ոստիկանության պատասխանը զարմացրել է քաղաքացիներին և փաստաբաններին։ Վկայակոչես, որ այդ օրենքը չի ու չունի հետադարձուժ, այսինքն նա նկատի ուներ այն օրենքը, որը որ կատարել էր վարչական իրավախախտումներ մասին օրենքը, համապատասխան փոփոխություն, մեղմացնող բարենպաստ փոփոխություն։ Իրենք մատնանշում են նաև սահմանադրական դատարանի որոշումը, հայտնելով, որ իրավական ակտերի մասին 78 հոդվածի երկրորդ կետը ճանաչվել է հակասահմանադրական։ Մինչդեռ փաստաբանները հակառակ կարծիքի են։ Այս դեպքում կիրառելի է հենց վարչական իրավախախտումների մասին օրենսգրքի 8 հոդվածը, որը ուղղակի սահմանում է, որ առարկի պատասխանատվությունը վերացնող և պատասխանատվությունը մեղմացնող օրենքը ետադարձ ուժն է։ Հետևաբար նույն սահմանադրական դատարանի որոշման կոնտեքստում իմ կարծիքով ուրեմն բնականաբար ուրեմն հետադարձ ուժ պետք է տրվի։ Արդեն իսկ մի շարք փաստաբաններ դիմել են դատարան վիճարկելով ոստիկանության գործողությունները, թե ինչ զարգացումներ կլինեն, ցույց կտան դատական գործընթացները։